Մեդիալաբը ստեղծվել է 2009 թվականին։ Հենց ստեղծվելուց սկսված մենք նաև ունեինք արդեն ծառանկար բաժինը, որովհետև մեր համահիմնադիրը մյուս Վահեն Ներսեսյան, քանի որ միասին էինք ստեղծել, ինքը նաև սկսեց ծառանկարներ անել։ Հենց գաղափարը մեդիալաբից ծնվեց հետո, որպեսզի համատեղենք լրագրությունը եւ ծառանկարի ժանրը մի տեղում, մի կայքում։ Քաղաքական ծառանկար որպես այդպիսին Հայաստանում կարելի ասել որ չկար։ Ծառանկարը արվեստ է, թե ինչ է։ Թե լրագրությունն է, թե ինչ է։ Շատերը ասում են արվեստ չէ, որովհետև դու ասում ես որ մի բան է ծառում, ես դա արվեստ չի ասում։ Այստեղ ով ինչպես է մեկնաբանում, հա։ Ինձ թվում է, եթե մի բանը ստեղծագործում ես, ինքը արվեստ է։ Միանշանակ արվեստ է ասենք։ Ծառանկարչությունը ինքը սուբյեկտիվ մշակույթ է, այսինքն ամբողջովին հակառակ մոտեցում ունի, այսինքն ծառանկար անելիս դու չպետք է նայես, որ ինքը բալանսավորված լինի, որովհետև բալանսը չի կարող ցույց տալ խնդիրը, չի կարող սուր լինել, չի կարող ազդեցություն ունենալ։ Այս ծառանկարներ կան, որ դու նայում ես ու մի անգամից ասում ես, վայ, իսկականից որ։ Տեսեք, որ դա օլիմպիական ոսկի ստացած չեմպիոնները։ Բայց մենք ես ավելի ակնհայտ Հարցը դա չէ, էլի բացառյալ։ Են որ թե ինչքան միլիոններ են տալիս այդ ուղղությամբ, որ դուք այդ կոնտրաստը ցույց տաք, հասկացաք էլի, երեք խոսացել ենք կոնտրաստներից, որ համեմատությունների մեջ ինչքան բան է երևում։ Օրինակ այս թեմայա, որ կուզենայի անդրադառնայիք։ Ծառանկարչության մեջ սահմանները սարսափելի են։ Եթե դու քո խմբագրակազմի ծառանկարիչներին կամ լրագրողներին ասում ես սրան չեն կպնում, նրան չեն կպնում, նրան չեն կպնում, այդ ուրեմն վերջ էլի։ Ավելի լավ է չաշխատեք։ Որպես խմբագիր ես չեմ ընդունում այն ծառանկարները եւ ծառանկարիչների հետ խոսել եմ, երբ որ ասենք տղամարդու նսանացնելու համար նկարում են կնոջ շորերով։ Մեր ծառանկարիչներից մեկը, ով շատ տաղանդավոր նկարիչ է, այսպես ասած, նա ապրում է Լեհաստանում, ով մտահոգված էր Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններով եւ մեծ ոգևորությամբ միացել էր մեր թիմին, ստիպված էր ծրագրից 3 ամիս անց հրաժարվել աշխատանքից, որովհետև Երևանում ծեր եւ հիվանդ մայր ունի, ում բարբերաբար եւ մորը եւ հարևաններին այցելել էին ոստիկանական թե զինվորական շորերով մարդիկ։ Չասեմ արգելված թեմաներ, բայց որոշ տաբուներ ես էլ ունեմ, այնպես չի որ անսահմանափակ կա, օրինակ մահը, հատկապես երեխայի մահը, ես դժվարանում եմ այդ թեմաներին հումորով անդրադառնալ։ Սելեկտիվ ավարտների մասն է։ Թեմաները իրանք իրենց այսպես ասած պարտադրում են ինձ անդրադառնալ դրանց, քանի որ մեր երկրում չեմ կարող ասել ցավոք սրտի թե իր ուրախություն, ինձ թեմաները բազմազան են, շատ են ու ամեն շաբաթ ինչ-որ մի զավեշտալի, ինչ-որ մի աբսուրդ իրադարձություն կատարվում է, որին ուղղակի չի կարելի չանդրադառնալ։ Երբ հարցրել են թե ինչ ցուցահանդես է, եւ լսել են պատասխան քաղաքական ծառանկարներ, միանգամից փոխվել է վերաբերմունքը, կամ ուղիղ տեքստով ասել են, որ չեն կարող տալս տրամադրել,
Որոշ ցուցասրահներում հարցրեցին շատ լավ քաղաքական ծանրանկար, ասացին, բայց Սերժ Սարգսյանը չկա, չէ։ Ասացինք իհարկե կա, դա իրաց համար շատ զարմանալի էր, դե պարզա, որ հետո մերժեցին։ Մի դեպք կատարվեց եւ մեր խմբագիրը խնդրեց այդ դեպքը մեկնաբանել, ցաղանկար անել, ես ասացի, որ շատ դժվար է հումորի վրա հումոր անելը։ Հետո որոշեցինք, որ եթե մեզ տարածք չեն տրամադրում, ինչ որ պլան ամ չեղավ ցուցասրահները, մենք մտածեցինք պլան B եւ պլան C նույնիսկ։ Պլան B-ն դա բացօթյա հասարակական վայրերում կենթանի ցուցահանդես կազմակերպելներ։ Ես մտածեցի, որ միգուցե բացօթյա ցուցադրություն կազմակերպելու ժամանակ մեզ համար խոչընդոտներ ստեղծեն, արդեն սկսեցի մտածել, որ դա էլ չի բացառվում, որ գան, թույլ չտան կամ ինչ-որ նկարները արգրավեն, ես չգիտեի ինչ զարգացումներ կլինեն, ու բացի նկարներից ես որոշեցի, որ նաև պիտի շապիկների վրա տպենք, որ եթե պլան B-ն էլ ձախողվի, մենք շապիկներ կհագնենք, կկանգնենք ուղակի, չեն գալու էլի անեն շապիկների վրայից հետ։ Ցուցահանդեսը անցավ առանց միջադեպերի, ոստիկանները մի քանի անգամից մոտեցան, ես օրենքից մեջբերումներ արեցի, հավաքեցինք, վերադարձա տուն, ու տեղի ունեցավ էլ ինչ ընդհանուր չէի սպասում, որովհետև շատ անդրամաբանական էր էլի, ցուցահանդեսներից հետո ջարդել մեքենայի ապակին եւ գողանալ ծանրանկարները, արչի ծառայություն մատուցած մարդիկ նպաստեցին, որ Հայաստանում ծանրանկարչությունը ավելի գնահատվի, ինչի համար երևի շնորհակալություն հայտնենք իրենց։ Ես չեմ արել, որովհետև ես խիզախ, առյուծասիրտ ինչ-որ մարդ է, բացարձակ դες չեմ մտածում, էլի։ Դա իհարկե ցավալի է, նշանակում է ինչքան վախի մթնոլորտն է, ինչքան խիտ է,